խոր իշխանությունը ուշ գիրավի ժողովրդի վրա։ Այսինքն այդ ժամանակ երբ ոչ միայն չի պաշտպանել իշխանությունը, այլև իշխանությանն ասել է, որ եթե ուշ գիրառես, ինքը թույլ չի տալու, այդ ամեն ինչը կա։ Դրանից հետո 2008 թվականի նախագահական ընտրություններին Լևոն Տեր-Պետրոսյանն ինքն էր հրապարակում Մանվել վարկարկում, որ Մանվելը գար միանար ժողովրդին։ Եվ երբ որ խնդիրը հասավ նրան, որ Ռոբերտ Քոչյանը սկսեց արդեն այդ ձևակերպել ու բնութագրել որպես զինված հեղաշրջման փորձ, եւ ազգային անվտանգությունում գործ հարուցվեց զինված մարդկանց կողմից բռնի ուժով իշխանապողություն կազմակերպելու առումով, այդ պարագայում բնականաբար երկրապահը իշխանությանը նման հնարավորություն չտալու համար դռները փակեց, գնաց տուն, երկրապահի շատ անդամներ եկան միացան մեզ, եւ այսօր են ամբյոնում նստած Արաք Էտիկյանը, մարտի 1-ի գիշերը, մինչև գիշերվա ժամը 2-ը իմեռանալը իմ կողքին է եղել։ Ինչպես որ այդ ժամանակ էլ երկրապահը իշխանության կծորտը չի եղել։ Երբեք էլ չի եղել։ Ու չի լինելու։ Ուղղակի թե իշխանությունը, թե ընդդիմությունը, այդ երկրապահը այն ծնունդի քաղցր տորթի նման փորձել են քաշել իրենց կողմ, ամեն մեկը իր բաժինը կտրի տանի, ու երբ որ չի ստացվել, տրորել ու փչացրել են այդ։ Իսկ անհատների մասով, Մանվել Գրիգորյանի մասով, այստեղ գիտեք, խնդիրը հետևյալում է, օրենքի առաջ հավասար են բոլորը։ Կա օրինախախտում, կա դատարան, դատարանը կհիմնավորի այդ օրինախախտումը, կդատապարտի, կպատժի գեցի արդար դատարանը։ Խնդիրը պիտի նայել այս հարցության մեջ, այդ չպիտի կապել երկրապահի հետ։ Անհատով չի, ես շատ լուրջ կառույց է։ Վերջերս շատ է քննարկվում Վահան Շիրխանյանի հայտի նամակը, եւ նշվում է, որ դա կարող է հիմք հանդիսանալ հոկտեմբերի 27-ի գործի վերաբացման համար, քանի որ ասում են պետք է նոր հիմքեր լինեն։ Դուք այդ նամակում այդպես տեսնում եք։ Ես այդ նամակին արդեն անդրադարձել եմ եւ նոր անդրադառնալու կարիք չեմ տեսնում։ Ինչ վերաբերում է հոկտեմբերի 27-ի գործի վերաբացմանը, ես այդ առումով էլ բազմաթիվ անգամներ ասել եմ, որ իմ կարծիքով բոլոր վարկածները ստուգելու ու վերջական արդյունքներ գրանցելու ու պարփակելու հնարավորություն կարող է ունենալ միայն այն պետությունը, որը ամուր է կանգնած իր ոտքերի վրա, որի քաղաքական, տնտեսական, ռազմական անկախությունը գոնե 60%-ից ավելին է։ Ես հույս ունեմ, որ մեր պետությունը առաջիկայում այդպեսին կդառնա։ Եթե հիմա վերաբացելու ենք գործը, ու գնալու ենք, հասնելու ենք մինչև Մոսկվա, մինչև Լիտվինենկոյի վարկած, ու այնտեղ դռները փակելու ենք ու ասելու ենք, մենք Եվրասիական միությունում ենք, մենք հապկում ենք, արեք ուրիշ բան մտածենք կամ ուրիշի վրա գցենք, ուրիշ օտար երկրյա խանգարող հանգամանքներ փնտրենք, այդ վարկածներն էլ կարելի է ստուգել, բայց եթե այդպես ենք անելու, ավելի լավ է հիմի չվերաբացենք։